comorând să zburai dusa, dusa, tasu, plusa, plusa, cea bucur să toată. Bara vner bolorin, je terum noriz gadik showna. Agortman ova na vorna, čer mu grupa. Kaksad zor khanut neri tsansa. Tarik ankeru tsuna, boraz bagvum e čana parashina la vitsa. U enčet zange, enčet, su enčet zverčin anka. Sere katalki aškara, sirek zemim jansk. Satana mi je vereš také. Paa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 a
Kara kapeti tekna tsunern ein, zara nara kara. Meetingneris meki zamanak patahabar tesakhatsika fixela naev Aliyevin. Ashotsyan. Galusai kandasum ashkis Nikola tarere chigidi aras kartalu khosuma. Novanatsyan. Սաշիկին ոնց ենք բերման ենթարկելու, Սմխաչատրյան, կես-կես։ Մեկը զանգում է սանիտը կսմը բարը ձեզ կներեք, Հանրապետության 30 հասցեում զիբիլ կա, որ խնդրեմ կարակ դա կավակեք տանեք։ Ասմը բայց այդ հասցեում հայ հեղափոխական դաշնակցության կուսակցության գրասենյակն ասմը, հա, տոշնել ջոգել եք, եկեք այդ զիբիլը ավքեք տարեք։ Ընտրություններից հետո հասել են ասենց տվյալներ, Մենուա Հարությունյան, 353 ձայն, Արփինե Հովանիսյան, 169 ձայն, Արտաշես Գեղամյան, 146 ձայն, Կալուս Սահակյան, 70 տարեկան։ Սատանեն գալիս է Սերժին տենումը, ասում արա Սերժ ջան, ասում լավ բան եմ մտած եմ մետ մեթոդ կիրառենք, որ ժողովուրդը էլի քեզ վստահի էլ, ասում արա լասը տենամ Սատանա ախպեր, կարելի ականջին փսփսում, ասում արա լավ մոմենտ էր, կարելի է, ասում արա մետ ուրիշ մոմենտ էլ կա, էլի գալի ականջին փսփսում է Սերժ, ասում արա էսի լրի վիշի մոմենտ էր, ասում էսի նախ դելնովը, ասում արա Սատանա ախպեր, մի հատ լավ բան ես եմ մտած եմ, որ դժողքում տանջանքները, չաչանանքները ավելի շատ ասնես էլի, ասում արա լասը Սերժ ջան, ասա տենամ ինչ ես ասում, ականջին փսփսում է Սատանեն լսում ֆռում, ասում եմ մեղա քեզ Տեր Աստված։ Սաբարանցի նորոյին հարցնում, ասում են ախպեր վերջը Հայաստանում վարչապետ ով ընտրվեց, ասում ախպեր չգիտեմ, մի հատ ռուս է ինչ-որ Նիկոլայ Դուխով։ Մի խոսքով էսքանը չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, մինչ վաղը։